Հայաստանում 2 ամսական երեխայի եւ նրա մոր մոտ կորոնավիրուս է հաստատվել։ Արսեն Թորոսյանը հաստատեց Երևանից մամուլում շրջանառվող լուրը։ Երեխան ընդհանրապես սիմպտոմներ չունի, մայրիկն է 2 օր ջերմել եւ մայրիկն էլ այս պահին սիմպտոմներ չունի, նրանք երկուսն էլ գտնվում են հիվանդանոցում բժիշկների հսկողության տակ եւ ամեն ինչ արվում է նրանց հարմարավետությունը հնարավորինս ապահովելու եւ առողջությունը վերականգնելու, թեպետ նորից եմ կրկնում, որպես այդպիսին վերականգնելու կարիք էլ չկա։ Մեկուսացումից դուրս է եկել 40 քաղաքացի, նրանք կվերադառնան տուն, քանի որ թեստերը բացասական են եղել։ Այսօր 10 կրկնակի բացասական տեստ ունեցող անձիկ դուրս են գրվելու հիվանդանոցից եւ փաստացի կարող ենք ասել, որ ունենք եւս 10 բուժված քաղաքացի եւ գումարելով նախկին 18 թվին կարող ենք գումարային ասել, որ մենք ունենք 28, այս պահին ունենք 28 բուժված քաղաքացի։ Նախարարի խոսքով 1 քաղաքացի գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում, 1-ի վիճակը ծանր է, մյուսների կյանքին վտանգ չի սպառնում։ Բազմաթիվ պացիենտներ ընդհանրապես ախտանիշներ չունեն։ Հայաստանում կորոնավիրուսից մահվան առաջին դեպքը գրանցվեց մարտի 26-ին։ Քանի որ նրա անամնեզը բարդացած էր այլ հարակից քրոնիկ հիվանդություններով, սրտի ռիթմի խանգարումներով, ճնշման բարձրացումով, մեր վերակենդանացման բաժանմունքի թիմը ցավով սրտի չկարողացավ նրա կյանքը փրկել, ինչի համար շատ ցավում եմ եւ ցավակցում եմ նրա հարազատներին։ Ըստ Թորոսյանի, այդ դեպքը ցույց տվեց, որ բարդություններ են առաջանում տարեց եւ քրոնիկ հիվանդություններ ունեցող անձանց մոտ, հատկապես կարեւոր է նրանց պաշտպանությունը։ Այսպիսով ժամը 12-ի դրությամբ մեր երկրում կորոնավիրուսից առողջացել է 28 քաղաքացի, բուժման մեջ է գտնվում 300 մարդ։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։